Ադրբեջանի նախագահը վերջին 2 օրվա ընթացքում դարձյալ պահանջների մասին է խոսել ու ասում է վաղ թե ուշ Հայաստանը կհամաձայնի այդ պահանջներին։ Մեկը Մինսկի խմբի լուծարումն է, մյուսը սահմանադրության փոփոխությունը, բայց Փաշինյանը այս երկուսին արդեն համաձայնել է։ Կարող է այլ պահանջներ նկատի ունի, բայց սրանք է հրապարակայնացնում։ Կարող է։ Ու որ Ալիևն ասում է մեր պահանջները կատարելու է, շատ վստահ է ասում, ունի նախադեպեր։ Խաղաղության պայմանագիրն էլ այնքան տարան բերեցին, վերջը հայտարարեցին մեր պահանջները կատարվել են։ Այսօր Ալիևը մյուս պահանջն է հրապարակել, դարձյալ շատ վտանգավոր։ Հայաստանը, ասում է, պետք է հստակ դիրքորոշում արտահայտի, երբ եւ ինչ պայմաններում արևմտյան ադրբեջանցիները կկարողանան վերադառնալ իրենց հայրենի հողերը։ Ալիևը տարածքային պահանջներ է ներկայացրել, այն է արևմտյան Ադրբեջան։ Միայն հնչեցրած միտքը եւ որակումը չէ, սպառնալիք է նաեւ 300,000 ադրբեջանցու բերելը։ Նիկոլը դա էլ է պատրաստ քննարկել։ Սրանք չեն, որ հրաժարվել են ահաբեկիչ, հայերին գլխատած ադրբեջանցիների նկատմամբ հետախուզումներից։ Այդ ադրբեջանցիներն էլ կբերեն Հայաստանում բնակվելու։ Նիկոլն էր ասում, այդ մենք կարող ենք ասել արևմտյան Հայաստան, իրենք չեն կարող ասել արևմտյան Ադրբեջան։